Ոստիկանության զգուշացումներին զուգահեռ ազատության հրապարակում սկսվեց ազգային ժողովրդավարական Բևեռի հանրահավաքը։ Նախ 1 րոպե լրությամբ հարգեցին մարտու մնացների հիշատակը։ Ազգային ժողովրդավարական Բևեռը պահանջում է վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, որին էլ պետք է հաջորդի հակաճգնաժամային կառավարության ստեղծումը։ Որ այսպիսի հավաքները խիստ անհրաժեշտ են, եւ այս հավաքներով է, որ վերջ-վերջո քաղաքական իշխանությունը պիտի հասկանա, որ օր առաջ նա հանգիստ ճանապարհային քարտեզով պետք է հեռանա։ Ուրիշ լուծում չկա։ Օպերային երգչուհի Հասմիկ Պապյանը խոսեց պատերազմի 45 օրվա հույսերի, մոլորության եւ իր կյանքում ամենամեծ հուսախապության մասին։ 45 օր մենք հավատացել ենք, մեզ վստահեցրել են, մեզ իբրև թե գիտեք պաշտպանել են իր ասելով, բայց ես այսօր ամենա ցավալի ձևով խափված եմ ինձ համարում։ Ես մինչև այսօր իմ ողջ գիտակցական կյանքում ինձ ոչ ոք չի կարողացել այսպես հուսախապ անել, այսպես մոլորեցնել։ Ես ինքը պիտի ուժ գտնի իր մեջ եւ բացատրի մեզ ինչ է կատարվել եւ արժանապատվորեն, եթե դեռ կա ինչ որ մի հատված թու հեռանա ուղակի, ես ուրիշ բան չեմ սպասում իրենից։ Հանրահավաքից հետո նախատեսված էր երթանցկացնել, բայց իրավապահները թույլ չտվեցին, հիշեցնելով ռազմական դրության պայմանավորված արգելքը։ Ոստիկանությունը բերման ենթարկեց տասնյակ ցուցարարների, մի քանի րոպե անց ազատության հրապարակը դատարկվեց։ Ալլա Դավթյան, ժամ լրատվական։